Գրեթե 10 տարի առաջ Արցախի զբոսաշրջային քարտեզում հայտնվեց մի նոր կետ։ Այն Ստեփանակերտ Մարտակերտ մայրուղու վրա է եւ նրա դիրքերը տարեց տարի միայն ամրանում են։ Տիգրանակերտը մեր պատկերացումով կազմում է երկրորդ հորիզոնական Նագանձասարի Իվանական համալիրից հետո։ Եթե հաշվի առնենք պատմամշակութային ներուժը, որ Տիգրանակերտը դեռ անթեղում է իր մեջ, կարելի է ակնկալել, որ առողջկա տարիներին այն այցելուների թվով կդառնա Արցախի թիվ 1 զբոսաշրջավայրը։ Ամեն ինչ սկսվել է 2005-ին, երբ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության ու ազգագրության ինստիտուտի գիտաշխատող պատմական գիտությունների դոկտոր Համլետ Պետրոսյանը տարբեր ազգությունների ու ժամանակաշրջանների գործիչների պատմական վկայություններից ուրվագծելով հայոց արքայից արքայի կառուցած քաղաքներից մեկի Արցախի Տիգրանակերտի մոտավոր տեղը, այն ճշգրտելու նպատակով 4 հոգանոց խմբով հետախուզական աշխատանքներ կատարեց Խաչենագետի ներքնահովտում եւ հայտնաբերեց առաջին քարեղեն ապացույցը երբեմնի հզորագույն քաղաքակրթության։ Ու սկսվեց արդեն կարելի է իրական լեգենդի Տիգրան Մեծի օրոք կառուցած ու միջև ուշ միջնադար խոշոր բնակավար եղած Տիգրանակերտի բացահայտման բազմախորհուրդ պատմությունը։ Քաղաքի կառուցման վայրի ընտրությունը եւս մեկ անգամ հաստատում է, թե ինչ ուժեղ պետականամետ ու հեռատես տիրակալ են ունեցել։ Տիգրանակերտը փրված է լեռների եւ տափաստանների սահմանագծում, որը հնում համարվում էր Մեծ հայքի Արցախ եւ Ուտիկ նահանգների բաժանարար գիծը։ Միջնաբերդի հատվածից պարզ տեսանելի է ամբողջ հարթավայրը ընդհանուր մինչև Կովկասյան լեռնաշղթան։ Բացի դրանից տարածքը ոռոգման ու խմելու ջրի կարիք երբևէ չէր ունեցել։ Վկայությունը հազարամյակների պատմություն ունեցող ցայսօր տարածքը կենարար ջրով ապահովող արքայական աղբյուրներն են, որոնց հիշողությանը երանի կարելի է տալ։ Այդ աղբյուրները արքայաստեղծ քաղաքի գոյության եւ պատմության միակ քիչ թե շատ վերգետնյա ականատեսն է, ամրացված թաղամասի ստորոտին։ Հենց այդ ամրացված թաղամասն է եղել հզոր քաղաքի պաշտպանական կենտրոնը։ Տիգրան II-ը գիտեր, թույլերին ճզմում են, իսկ ուժեղներին նախանձում ու փորձում են տապալել։ Հենց քաղաքի բնակչության անվտանգությունն ապահովելու համար է կառուցվել այս հզոր պարսպապատ թաղամասը։ Քաղաքը կառուցվել է ոչ միայն հելենիստական ժամանակաշրջանում, այլև հելենիստական ոճով ու առաջադեմ տեխնոլոգիաների կիրառումով։ Մեծ ու ծանր կվադրերը լավ մշակված ու հարթեցված հենց մերձակա հանքավայրերից էին բերվում։ Ողջ բնակավայրը կառուցվել է կրաքարից, դրա համար էլ նրան սպիտակ քաղաք էին անվանում։ Շատ դեպքերում այս հսկա խորանարդները պարզապես իրար վրա էին դրվում եւ շնորհիվ հատուկ 4 շարվածքի հասել են մինչեւ մեր օրեր։ Որոշ դեպքերում էլ կիրառվում էր դարձյալ դասական հելենիստական անտիկ ճարտարապետությանը բնորոշ ծիծեռնակապոչ կապերի մեխանիզմը։ Մեր օրերում հայկական բնակավայրերում դարավանդների վրա շինությունների կառուցումը պարզվում է շատ հին արմատներ ունի։ Ապացույցը ամրոց թաղամասի այս պայմանական աստիճաններն են, որոնց վրա շինություններ էին կառուցված։ Ի դեպ, շինարարական հնարամտության արդյունք է նաեւ հայտնաբերված ժայռափոր հիմքերը։ Այս ամենի բացահայտման համար ոչ պակաս գիտական եւ ֆիզիկական աշխատանք պահանջվեց։ Պեղումների որքան հաճելի, նույնքան դժվար ընթացքին քաջատեղյակ է Վարդգես Սաֆարյանը։ Արշավախմբի հնաբնակը անգիր գիտի Տիգրանակերտի ամրացված թաղամասի պարիսպների բացված հատվածների հիմքերի մակերեսը։ Հարավային պատերի հիմքեր են մնացել, մոտ 450 մետր դա ենք բացել։ Հյուսային հատվածում պահպանվել են պատերը, բացվել է մոտ 300 մետր պատեր, առանձին տեղերում այդ պատերի բարձրությունը հասնում է մինչև 5 մետր։ Պարսպին կից փոքր քարերով պատերը հուշում են շինությունների առկայության մասին, բայց հնագետի համար գլխավորը մեկ այլ տեղանքի ճշգրտումն է, որը շատ հարցերի պատասխան կտա։ Մի հետաքրքիր հատված պատկերացումը, որ պետք է ունենա ամրացված թաղամասը, դա դարպասներն են, գլխավոր դարպասները, որոնք դեռ չենք հասել։ Հնագետների աշխատանքի հիմնական ճակատներից է լեռան ստորոտում տարածված կենտրոնական թաղամասը, մասնավորապես վաղ քրիստոնեական հրապարակը։ Այստեղ բացվել են 2-5-ից 6-րդ դարերով թվագրվող եկեղեցիների հիմքեր, որոնցից մեծը տարածաշրջանում այդ ոճի մեջ բացառիկ է իր չափերով եւ շինարարական մոտեցումներով։ Այն ուներ խորան, զարդանախշերով մուտքեր, ատամնազարդ քիվ ու սալապատված բակ։ Փոքր եկեղեցուց ավելի քիչ բան է պահպանվել, բայց նրա խորանի տակ հայտնաբերված դամբարանը փոքրի շատ է լույս է սփռում ողջ հրապարակի կառուցման պատմության վրա։ Ենթադրաբար որևէ սրբի թաղման վայրում եկեղեցի է կառուցվել, հետո տեսնելով հավատացյալների մեծ հոսքը, երկրորդը անհամեմատ մեծն է ավելացվել։ Այս տարածքում հայտնաբերվել է նաև 5-րդ դարի գերեզմանադաշտ, քարե սարկաֆագային թաղումներով, որոնք սակայն տարերի ընթացքում գանձախույզերի գործունեությունից տուժել են։ Հրապարակի կառույցները ավերվել են 10-րդ դարում, սակայն տեղանքը շարունակել է պաշտամունքային վայր մնալ, բայց այդ հանգամանքը բնականաբար չխանգարեց Փանախանին, որ կենտրոնական հատվածում 18-րդ դարում բերդ կառուցելու համար փլուզված եկեղեցու քարերը օգտագործվի։ Այս բերդի շինարարության միակ հայկական տարրը թերևս այդ հանգամանքն է։ Շատ դեպքերում այցելուների այն մասը, որ
տեղեկացված չէ միջև այստեղ գալը պատկերացնում է, որ հենց Տիգրանակերտը սա է։ Ես ուզում եմ որ իմանամ, որ սա բուն Տիգրանակերտի հետ կապ չունի։ 18-րդ դարի Բերդը հնագույն քաղաքի հետ կապող եւս մեկ պատմագրական առումով նորագույն օղակ ունի՝ Տիգրանակերտի թանգարանը։ Բացառիկ երևույթ է հետխորհրդային Հայաստանի համար, երբ որ հնագիտական պեղումների վայրում գործում է հնագիտական թանգարան, այսինքն հայտնաբերված գտածոները ցուցադրվում են հենց հայտնաբերման վայրում։ Տիգրանակերտի պեղումների ընթացքում գտնված ամենահետաքրքիր նյութերն այստեղ են Տիգրանակերտի թանգարանում, տարեց տարի նմուշներն ավելանում են։ 3 սրահներում են ներկայացված անտիկ շրջանից մինչև ուշ միջնադարին պատկանող բազմաբնույթ իրեր՝ սափորներ, խեցեղեն, ձիթաջրակներ, զենքեր ու զարդեր։ Ամենաերևելիներից է այս կարասը, որի բեկորները հայտնաբերվել են քաղաքի Արվարձանում, անտիկ թաղամասում, կարասային թաղման վայրում։ Թանգարանի ցուցափեղկերից մեկում այցելողի ուշադրությունն է գրավում այս կավե սկավառակը, որի մի երեսին հավասարաթև խաչ է փորագրված, մյուսին տղամարդու դիմանկար եւ հայատար արձանագրություն։ Ես Վաչե Ծառատեարն Աստծո։ Ենթադրաբար խոսքը վաճական բարեպաշտ թագավորի մասին է։ Մեծ նշանակություն ունի պատմական եւ ինչու ոչ նաեւ քաղաքական առումով, քանի որ եւս մեկ անգամ հաստատում է, որ տարածաշրջանի իրական տեր ու տիրակալը հենց հայերն է եղել։ Հնագիտական արշավախմբի անդամը հարևան Ադրբեջանի պահվածքի դեմ արդեն իմունիտետ է ձեռք բերել։ Մեկնաբանությունում հեգնանքն է նկատվում։ Սկզբում նրանք ասում են, որ հայերը ոչ մի բան չեն գտել, որովհետեւ իրենք այդ տարածքները վաղուց են ուսումնասիրել եւ ոչ մի հնություն չկա, ոչ մի Տիգրանակերտ չկա։ Հետո նրանք ստիպված են եղել իրենց մոտեցումը մի քիչ փոխել եւ արձանագրել, որ դա ոչ թե հայկական Տիգրանակերտն է, այլ աղվանական ինչ-որ մի քաղաք։ Բազմաթիվ վկայություններով ապացուցված հայկական քաղաքը պատմական լուրջ աղբյուր կարող է լինել մասնագետների համար, ավելացնում է պատմաբանը։ Մեծ դեր ունի եւ անտիկ շրջանի լուսաբանելու համար, եւ վաղ միջնադարյան շրջանը, եւ զարգացած միջնադարը։ Հիմքերի բազմաշերտ լինելը գրավում է նաև զբոսաշրջիկների հետաքրքրությունը։ Իրենց հերթին նկատում են զբոսավարի պատասխանատուները։ Այստեղ մի անգամ եկողը ձգտում է եւս մի քանի անգամ գալ, որովհետեւ քանի որ բազմաշերտ է Տիգրանակերտը, ամեն անգամ մի նոր բան է իր համար բացահայտում։ Կարող է ճանապարհորդություն անել ժամանակի միջով։ Այս երիտասարդները մի քանի ամիս է, որ արգելոցում են աշխատում։ Նրանց եւ հնավայրի տարիքային վիթխարի տարբերությունը գործի հանդեպ միայն խանդավառության ու պատասխանատվության չափաբաժինն է ավելացնում։ Արկա հանձնակազմը կարողանում է ապահովել այցելուների պահանջարկները ու կատարել իր առջև դրված անվտանգ խնդիրները։ Իսկ անելիք շատ կա։ Պետք է հոգ տանել շուրջ 2500 հեկտար տարածք զբաղեցնող արգելոցի պահպանության եւ պաշտպանության մասին։ Արգելվում է շինարարական, գյուղատնտեսական, այսինքն այն աշխատանքները, որոնք հակասում են պատմական միջավայրի պահպանությանը կամ հնագիտական նյութին։ Խնդիր է նաև 18-րդ դարից մնացած եռակամար շինության շուրջը հիմնած դենդրոպարկի պահպանումը։ Արդեն մի քանի 100 տարաշխարհիկ ծառեր ունեն։ Թիվն ամեն տարի աճում է։ Շատ չոր կլիմայական պայմաններ են Տիգրանակերտում ու կլիման փոփոխելու միակ տարբերակը կանաչապատումն է։ Մենք մտածեցինք դեռ արգելոցի ստեղծման օրվանից, որ կանաչապատման աշխատանքներ պետք է իրականացվեն, կամաց այդ գաղափարը զարգացավ ու վերածվեց ոչ սովորական կանաչապատման։ Ամեն ինչ հաշվարկված է։ Այցելողը պետք է զգա եւ հնի շունչը եւ կյանքի։ Պետք է լիովին արդարացված լինի փաստը, որ արգելոցի մուտքը վճարովի է։ Վճարովի լինելու հանգամանքը մեր պատկերացման որևէ կերպ չի ազդում այցելուների քանակի վրա, որովհետև Արցախի հանրապետության բնակչության մեծ մասը արտոնյալ խավի մեջ է մտնում։ Դրսի տուրիստ սովոր է, որ տուրիստական տեղերը հիմնականում վճարովի են լինում։ Ներքին տուրիստներ եղել են, որոնք որ ասել են, որ հասարակական վայր է եւ այլն։ Մենք փորձել ենք բացատրել, հասկացնել, որ կատարվում է խնամ, կատարվում են աշխատանքներ, որ այստեղ ամեն տարի նոր ֆինանսական ներդրումներ կատարվում եւ այդ ամենը ընդամենը մի կաթիլն է այն մեծ ծովի մեջ, ինչ որ ներդրվում է Տիգրանակերտը պահպանելու համար։ Բնականաբար այդ գումարներով չեն կարող զբոսավարի ինքնաբավության մակարդակի հասցնել։ Այս հարցում պատկան մարմնում լավատես չեն։ Մենք դրան դեռ չենք հասել ու տեսանելի ապագայում չենք հասնելու։
Առնվազն միամտություն կլինի կարծել, թե այդ գումարով պեղումներ կիրականացվեն կամ արտասահմանից մարդաբաններ ու շերտագործությամբ զբաղվողներ կհրավիրեն։ Իսկ Տիգրանակերտի արշավախումբն աշխատում է 2006 թվականից անընդմեջ։ 2008 թվականից պետությունը լրիվությամբ ստանձնել է հնավարի բացման ծախսերը։ Դրանք հասնում են տասնյակ միլիոնների, հաճախ մասնավորներ է ձեռք հասցնում։ Իսկ որ պետությունը այդ բեռը առաջիկա տասնամյակների ընթացքում չի թոթափելու, հաստատ է։ Շատ չնչին հատված է պեղված։ Ամրացված թաղամասի այս տարածքը կազմում է մոտ 10 հեկտար եւ ընդամենը սրա 4-5%-ն է հայտնաբերվել։ Տիգրանակերտը միշտ մեր ուշադրության կենտրոնում է պետության ու բոլոր աշխատանքները, որ այսօր իրականացվում են, շարունակվելու են դեռ տասնամյակներ։ Հնագիտական արշավախմբի աշխատանքների համար ներդրած միջոցները ինչ որտեղ նաև ներդրում են զբոսաշրջության ոլորտում։ Իրապես ոչ միայն մեր փառավոր անցյալին ենք հանդիպում, ոչ միայն հումք ու նյութ ենք տալիս համաշխարհային պատմության, այլև զբոսաշրջիկների ներհոսքի համար պարարտ հող ենք նախապատրաստում։ Գտնված նյութն արդեն խոսուն է, բայց մասնագետներն ու պատասխանատուները համոզված են, ամենամեծ բացահայտումները դեռ առջևում են։ Ուստի եւ հայոց մեծագույն արքայի Տիգրան II մեծ թագավորի անունն ու նրա անծայրածիր թողածի այս մի կտորի ել ավելի հանրահռչակումը օրախնդիր է։ Առավել եւս, որ անկողմնակալ հանրահռչակողների տեղում առած համեմատության եզրերը տպավորիչ ու ոգևորիչ են քաղաքակիրթ աշխարհի քաղաքացու համար։ Հիմնական հանրահռչակողը հենց այստեղ այցելող զբոսաշրջիկն է, որը տպավորված Տիգրանակերտով գնում է եւ իր հետ արդեն հաջորդ անգամ նոր զբոսաշրջիկներ են գալիս։ Լինում են դեպքեր, երբ հենց իրենք են նշում քաղաքի կարևորության մասին ու համեմատում են նույն հունական, հռոմեական, անտիկ ճարտարապետական կառույցների հետ եւ գտնում են, որ Տիգրանակերտը իր տեսքով, իր ճարտարապետական լուծումներում համարժեք են հունական, հռոմեական, անտիկ շրջանի ճարտարապետական կառույցների հետ։